Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, քիչ առաջ Սերյան Օհանյանը մի ֆանտաստիկ բան ասեց, գաղափար հնչեցրեց, որը հետևյալն ասում է, Ղարաբաղի հարցը լուծվել էր ռեալ, բայց բանակցությունները պետք էր շարունակել։ Եվ այս նախադասության մեջ ամփոփված է ձեր իշխանության ամբողջ աֆյորան այս տասնամյակների, որ եթե Ղարաբաղի հարցը ռեալ լուծվել էր, էլ բանակցությունները խի էր պետք շարունակել։ Ընդ որում բանակցությունների մեջ էլ պայմանավորվել էին, որ իրար հետ համատեղ Ադրբեջանի հետ համաձայնեցնելով կորոշեն ապագա հանրաքվեի հարցը։ Այսինքն Ադրբեջանը, որ դուք ասում եք կապ չունի Ղարաբաղի հետ, պիտի համաձայնվեր Ղարաբաղում հանրաքվե անենք, չանենք, երբ անենք, երբ չանենք, բա որ կապ չուներ ո՞նց եք իր հետ համաձայնեցնում։ Պարոն Օհանյան, ձեզ չեմ ուզում ասեմ, էլի, բայց ենթադրենք անձամբ ձեզ չեմ ասում, էլի։ Ասենք խոսալ չեք կարում, չխոսալ էլ չեք կարում։ Ոնց, այսինքն ասում եմ, Ղարաբաղի հարցը լուծվել է ռեալ, բայց բանակցությունները պետք էր շարունակել։ Եկել եք ժողովրդին, մեր ժողովրդին, Հայաստանի ժողովրդին, ասել եք ժողովուրդ ջան, վсё, Ղարաբաղի հարցը լուծվել է, հողերը մերն է, կովսականը հայրենիք է, ռեալ լուծված է։ Գնացել եք բանակցությունների, ասել եք, որ հողերը պետքա տաք, ասել եք, որ պետքա էլի լինի հանրաքվե, ասել եք, որ հա իհարկե Ղարաբաղը Ադրբեջան է, դե ֆակտո դա եք ասել ձեր ստորագրություններով։ Ու հենց սա է եղել, որ ախր ժողովրդին տասնամյակներով խաբել եք, պարոն Օհանյան, խաբել եք ժողովրդին։ Ու սրա մեջ է ամփոփ, ու դու գալիս եք խոսում եք ստից, գալիս եք խոսում եք մանիպուլյացիաներից։ Պարոն Օհանյան, քիչ առաջ խոսում եք խանգարել, չխանգարելից։ Խնդրում եմ, բան արեք, լռեք հիմա։ Մի հատ ուրիշ բան, պարոն Օհանյանի կողմից էլի մի ֆանտաստիկ ուրիշ ձևակերպում։ Պարոն Օհանյանը այստեղից հնչեցնում է. չի կարող լեգիտիմ ղեկավարը բիրտ ուժ կիրառել։ Ուժ ունեցող անձնավորությունը առանձնանում է իր մեծահոգությամբ։ Եթե Սերյան Օհանյանը այս նախադասությունը ասեր հեռավոր 2008 թվականի փետրվարի 28-ին, երբ որ ինքը հանդիսանում էր Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետ, երբ որ իր ղեկավարը Ռոբերտ Քոչարյանն էր, եթե Սերյան Օհանյանն ունենար այնքան խիզախություն եւ անկեղծություն, որ 2008 թվականի այդ հեռավոր փետրվարի 28-ին մտներ Ռոբերտ Քոչարյանի կաբինետ եւ ասեր. Պարոն Քոչարյան, չի կարող լեգիտիմ ղեկավարը բիրտ ուժ կիրառել։ Ուժ ունեցող անձնավորությունը առանձնանում է իր մեծահոգությամբ։ Գուցե, պարոն Օհանյան, դրանից ընդամենը 1 օր անց 10 մարդու Երևանի կենտրոնում ձեր իշխանությունը չգնդակահարեր։ Բիրտ ուժը դա է։ Եվ այդ խիզախության մասին ձոնը կգնաք կկարդաք Ռոբերտ Քոչարյանի ականջի մոտ։ Ու չգաք այստեղ եւ մեզ բիրտության եւ խիզախության մասին բաներ, ուրեմն հեքիաթներ պատմել։ Հետո էլ ասեք, պատեպատ ենք տալի, պատեպատ չենք տալի։ Ձեզ ժողովուրդը իր գնահատականով ամեն օր պատեպատ է տալի։ Ամեն օր։ Մենք տանք, չտանք, ժողովուրդը ձեզ ամեն օր պատեպատ է տալի իր գնահատականով։ Ասում եմ, գիտեք հեշտ էր բանակցություններ վարելը։ Իսկ հեշտ էր 10 մարդու գնդակահարելը։ Իսկ հեշտ էր գալ մարդկանց ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված է, բայց գնալ բանակցել, որ հողերը տակ եւ այլն եւ այլն։ Իսկ դա հեշտ էր, պարոն Օհանյան։ Կփորձեք կիսվել ձեր բանով։ Դուք էլ մի օր մեմուարներ գրեք եւ ուրեմն կիսվեք ձեր փորձառությամբ։ Հիմա բան անեմ, անդրադառնամ արդեն նախորդ ելույթներին։ Ընդդիմադիր պատգամավորներից, ճարտասաններից մեկը այստեղ ասում էր, որ մենք ձեր հակապատկերն ենք, դրա համար դուք մեզ չեք ներում։ Այս ընդդիմադիր պատգամավորը չկանխամտածված ճշմարտություն է ասել, բայց կիսա ճշմարտություն, որովհետև ներել չներելու հարցը մի կողմ դնենք, որովհետև մենք չենք, որ ձեզ պիտի ներենք կամ չներենք, բայց այո, մենք ձեր հակապատկերն ենք, դուք մեր հակապատկերն եք, որովհետև մենք ուզում ենք հասնել խաղաղության, դուք ուզում եք հասնել պատերազմի։ Մենք խոսում ենք ապագայից, դուք խոսում եք անցյալից։ Մենք ասում ենք Հայաստանը պիտի սահման ունենա, դուք ասում եք Հայաստանը պիտի սահման չունենա։
Դուք ասում եք մահ կամ ազատություն, հետո ազատությունը պահում եք ձեզ, մահը տալիս ժողովրդին, մենք ասում ենք կյանք եւ ազատություն եւ երկուսն էլ ասում ենք ժողովրդի համար։ Այստեղ այո, մենք իրար հակապատկեր ենք։ Իսկ կների ձեզ ժողովուրդ թե չի ների, ժողովուրդն է ձեզ ներողը, բայց դուք ամենամեծ խնդիրն է, որ նույնիսկ ներողություն չեք խնդրել։ Տիկին Աննա Գրիգորյանը բանը ասեց ու գնաց, ասում է Big Brother is watching you, Օրվելյան հայտնի բանն է ցիտում։ Հա, ձեզ հետևում են, ասում է մեզ գաղտնը լսում են։ Կներեք, պետք չի ձեզ գաղտնը լսել։ Ձեզ պետք է ընդհանրապես լսել։ Դուք մեր փոխարեն ամեն ինչ անում եք, ձեզ ընդհանրապես պետք է լսել։ Ձեր հետ գիտեք ինչա պատահել մի հատ։ Ինչա պատահել Ռոբերտ Քոչյանին, Սերժ Սարգսյանին եւ ձեզ բոլորիդ իշխանությունը կորցնելուց հետո։ Ուղիղ եթերն է պատահել։ Ուղիղ կամերան պահում ենք ձեր վրա, միացնում ենք ուղիղ եթերը եւ լսում ենք։ Ինչ գաղտնա լսել։ Ձեր ելույթները կամ որ ասենք բանը Աննա Գրիգորյանը գալիս եւ խոսում է կոռուպցիայից։ Ամեն անգամ ինքը գալիս եւ ասում է, ինչ ուզում եք որ ես չխոսեմ կոռուպցիայից։ Չէ, խոսեք, բայց երբ որ ինքը խոսում է կոռուպցիայից, գիտեք բան կա, չէ՞, սենց ինձ ինչա հիշացնում էլի իր ելույթները կոռուպցիայի վերաբերյալ, տենց կլոր, փքված, ախորժալի մրգեր են, չէ՞ լինում, որ սենց նայում ես աչքդ սենց ծակում է, ուզում ես սենց վերցնես կծես, հետո վերցնում ես ու պարզվում է պլաստմասից է այդ, հետո պարզվում է պլաստմասից է, վրան էլ մի քիչ փոշի անստել, դա դեկորատիվ է, այդ տես պլաստմասից ելույթներ եք ունենում, պլաստմասից, որովհետև չի կարելի կոռուպցիայի մասին հուզական ելույթներ ունենալ Ռոբերտ Քոչյանի խմբակցության մեջտեղը նստած։ Եվ մի հատ չգնալ ու Ռոբերտ Քոչյանին կամ Լևոն Քոչյանին չհարցնել, ասել, իսկ կներեք, դուք լսել եք կոռուպցիա բառը երբևէ ձեր կյանքում, կամ որևէ կերպ առնչվել եք դրա հետ, թե չեք առնչվել։ Տիկին Գրիգորյանը այստեղ չի, բայց հուսով եմ ամեն դեպքում ինքը կհարցնի մի օր։ Թե ամեն դեպքում նա մտածում է, որ Ռոբերտ Քոչյանը մի վճիտ, մի զուլալ, մի ամբասիր անձնավորություն է իր ամբողջ քաղաքական կենսագրությամբ, որ որևէ կերպ նա չի կարող կապ ունենալ կոռուպցիայի հետ։ Էլինար Վարդանյանը ասում է, ստատուս եք գրում, ստատուս գրելով եք պետություն կառավարում։ Տիկին Վարդան, դրսում 21-րդ դարն է, այսինքն շուտով 22-րդ դարը կթևակողի։ Բոլորն է ստատուս են գրում, իսկ կներեք, ուզում եք պամֆլետ գրենք։ Ես դեպ չեմ նաև պամֆլետ գրելուն։ Բայց ասենք մագաղաթի վրա պամֆլետ գրենք, կներեք, ինչ խնդիր կա, դուք էլ եք ստատուս գրում։ Չսեպագիր, ես օրինակ դեմ եմ, որովհետև կներեք իմ հետ, եթե դուք ուզում եք հարց չկա, բայց ես իմ վրա հույս չդնեք, բայց պամֆլետ կարող եմ գրել։ Բոլորս էլ կարող ենք պամֆլետ գրել։ Կարող ենք նույնիսկ էպիստոլյար ժանրում նամակներ գրել, նամակներով իրար հետ հաղորդակցվել, բայց ստատուսը ժամանակակից քաղաքական կյանքի անբաժան մասն է։ Հասկանում եք, եւ դա նորմալ է, որ մենք կարող ենք ստատուսներ գրել։ Տենամ էլ ինչ կա։ Հա, ստե մի հատ էլ գրել եմ 3 մանեթանոց լաց բռնաճշումների մասին, բայց սա հաջորդ անգամ հարգելի գործընկերներ։ Մենք բնականաբար աջակցում ենք Կենտրոնական բանկի խորհրդի անդամի տեխնացությանը։ Պարոն Քթոյան, շատ բարձր ենք գնահատում ձեր մասնագիտական որակները, ձեր անցած ճանապարհը։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ ուշադիր լսելու համար։ Եվ նաև ես ուզում եմ ասել, որ այդքան էլ համաձայն չեմ մեր այն գործընկերների հետ, ովքեր անդադ բողոքում են, որ ինչու մենք այո, իհարկե ցանկալի կլիներ, որ նաև տեսեք, դուք մեր տեխնացուն եք, մենք կարող ենք եւս ամբիոնից անընդհատ ձեր մասին չխոսել, որովհետև մենք ձեզ լսել ենք, ճանաչում ենք, դրա համար ձեզ առաջադրել ենք, ընդդիմությունը պետքա գա ձեզ հարցեր տա, քննադատի, խոսի եւ այլն։ Բայց նաև այն ինչ որ մենք այստեղ քննարկում ենք, դրանք մեր պետության, մեր հասարակական քաղաքական կյանքի կենտրոնական թեմաներն են եւ կենտրոնական բանկն էլ մեր պետության կենտրոնական բանկն է եւ հետեւաբար կենտրոնական բանկը պիտի լինի մեր պետական քաղաքականության հետ ուղիղ այդ պետական քաղաքականության մի մասը եւ շարունակությունը, այնպես որ շատ լավ էր որ նաեւ դուք մասնակցեցիք այս քննարկմանը, շնորհակալություն եմ հայտնում այսքանը։